Երկրից մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Դուք ինքներդ այցելեք ու համոզվեք։ Ի դեպ, բյութի ֆաբրիկում անցնակացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծող դու ես։ Elevated Living Realty անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի թաքելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Ի դեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թաքելով մեր դուռը դուք կբացեք երազանքի ձեր տան դուռը Elevated Living Realty։ Ամուսիններ Սուրենն ու Սուսաննան որդու եւ հարսի հեռանալուց հետո իրենց ուսերին են վերցրել անչափահաս թորան խնամքը։ Երեխայի մայրը ինքը որ գնում էր իրեն ասի երեխ ունի տար։ Ասավ չեմ կարող, կարողա տուն չճարեմ, կամ աշխատանք չճարեմ, երեխան ես ոնց պահեմ։ Ինչպես Սուսաննան է ասում, երեխայի մայրը որդու գոյության մասին նույնիսկ չի հիշում, իսկ հայրը ժամանակ առ ժամանակ որդուն այցի է գալիս։ 12 տարի որ մի կեր պահել է, մի կեր յոլա եմ տալե։ Մի անգամ էլ չի տրտընջացել, որ ես բան եմ ուզում, ես եմ ուզում։ Ինքն է ազգում, որ չունենք, երբ են հասկանում, չի էլ ասում, որ ես բանը ուզում եմ։ Ինչու ծնողները լքեցին անչափահաս երեխային, որտեղ են նրանք այժմ, ինչ է պատմում երեխան այս ամենի մասին և ինչ միջոցներով են տատն ու պապը խնամում երեխային, կիմանաք Երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Չիմացա թե ոնց, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու են այս ընտանիքի անդամները զարմացած այն որոշման հետ կապված, որ կայացրել են երեխայի ծնողները եւ ինչու են ասում, որ չեն հասկացել, թե ինչպես է դա եղել, եկեք միասին պարզենք։ Նրանցից մեկին առաջինը Տիկին Սուսաննա Շավինյանին տաղավար հրավիրելով։ Բարի երեկո Տիկին Սուսաննա, համեցեք խնդրեմ, որ տարիքից է երեխան ձեզ հետ ապրում։ 2 2 տարեկան։ Այո։ Առաջինը ով հեռացավ ծնողներից։ Մայրը։ Ինչ պատճառով։ Աշխատանք է, քաղաքում աշխատում էր, տրանսպորտ չկար, ասավ ես չեմ կարա ամեն րոպե ոտքով գնամ կա։ Ահա։ Թողոց գնաց իր համար քաղաքում, տուն վարձեց, մնաց այնտեղ։ Նա միայնակ էր, թե ձեր տղայի հետ էր։ Տղայի հետ էր, հետո իմ տղան չէր ուզում գնալ, հետո վերջում որտե՞ղ բանա, ասավ մենք ամուսիններ ենք, մամ գնամ, ասի թե որ տենց է, զգում ես ամուսինները, ես չեմ ուզում որ ձեր ընտանիքը քանդվի։ Գնա, ես երեխուն կպահեմ, բայց ոնց պետք նա, ասում չեմ, ես իմ լրի վերցնեմ ինձ վրա, այդ երթ խնամակալություն չէի վերցրել։ Կպահեմ, դուք էլ ծնողներ եկեք, գնացեք ինչ բանով օգնել երեխային, որ պահեմ մեծացնեմ։ Ասավ, հա, գնացին, աշխատեցին, բան։ Այդ զրույցը եղել է հարսի հետ։ Երկուսի հետ էլ տղայիս էլ, տղայիս էլ, այդտեղ հարսել։ Հետո որ գնացին, ահագին ժամանակ չեկան, ընդդովտնական հեռախոսներն էր, ոչ թե ձերքի հեռախոսներ։ Զանգեց հասի տղայիս անուն Արթուրա։ Ասի Արթուր ջան, քի՞ չէք, մենք գալիս երեխին նայեմ, կարի ուտել երեխեն ես, ինչի՞ չեք գալի։ Ասա մամ, ժամանակ չունենք։ Ասի ժամանակը երեխից քթանգա, երեխից քթանգա, ժամանակը թանգական երեխան, մի հատ արի երեխուն, նա տես, հետո կգնաք, ես չեմ ասում մնացեք ստի, բան, երեխեն մեղկա, լացում է, ինչ որ։ Այսինքն դուք էիք ընդհանրապես իրենց մոտ ուզում ծնողական զգացմունքներ արտնացնել, հա, որևէ կերպ նրանք չէին կարոտում այդ երեխային պարզապես տեսնել։ Մենք ակներ գյուղում էինք մնում, իրանք քաղաք վարձով էին մնում։ Էական չի թե ով որտեղ էր մնում։ Երեխայի հանդեպ առնվազն ծնողի մոտ կարոտ է լինում։ Հա, անտարբերություն երեխան էլ ծնողներին կարոտում էր։ Տիկին Սուսաննա, դուք անհամաձայն նկատել եք ձեր որդին եւ հարսը անհամաձայնություններ են ունեցել իրար մեջ, որ դուք ուզեցել եք ընտանիքը բրկեք։ Անհամաձայնություններ չեն ունեցել։ Չեն ունեցել, իրար լավն են, վերջում պատճառը ինչ էր։ Վերջը երբ էր, նրանք ինչքան իրար հետ երեխայից հեռու ապրեցին, հետո արդեն իրարից էլ հեռու ապրեցին։ Երեխան 2 տարեկան էր, իրանք միասին գնացին։ Ահա։ Երեխան 4 տարեկան էր, իր մայրը թողեց գնաց, տղաս եկավ ինձ մոտ։ Հետո ասավ, բանա, մամաս ավստեղ աշխատանք չկա, այդ այն ժամանակներն էր, որ աշխատանք իրոք չկա, միալավերդու պայմաններում։ Որ ասում, մայրը թողեց գնաց, ուր գնաց մայրը։
գնաց վարձով քաղաքում վարձով սենյակ վերցրեց, ինքը ընդեղներ ընդեղ աշխատում։ Իսկ երեխային ինչի չտարավ։ Երեխան փոքր էր, ասավ, ես չեմ կարա համաշխատեմ, համպահեմ։ Ես էլ ասեցի դրա համար մանկապարտեզ կակայաս, քո երեխի մանկապարտեզ տաս։ Առավոտը տար մանկապարտեզ դու, քո աշխատանքը վերջացրու, աշխատանքի ժամից հետո ահագին ժամանակ էլ մնում, որ երեխեն պիտի մանկապարտեզում մնա։ Լավ, ենթադրենք դուք էիք, չէիք պահում այդ երեխային, մայրը ինչ էր անելու։ Իմ կարծիքով երևի եթե ես չէի պահի, երեխին պիտի մանկատուն տար։ Իմ կարծիքը դա է։ Ձեր որդին համաձայն էր, համաձայն կլիներ այդ որոշմանը։ Ոչ։ Լավ, որդին, երբ որ ձեր հետ էր ապրում, նա ներգրաված էր երեխայի դաստիարակության հարցում, նա հետաքրքրված էր երեխայի, թե նա պարզապես ֆիզիկապես ձեր տանն էր։ Պարոն Մուրադյան, ինքը բան էր, մեզ մոտ էր, հետո որ իր գնաց, ասի դե որ տենց հապաժանվի մեկ, ես երեխուն կպեմ, դու գնացեք, ընտանիք կազմեցեք, իրար հետ լավն էլ եք, ես տեն վաղտ ճահել եք մի կապեք, ես երեխուն կպահեմ։ Կներեք, բայց ես չեմ հասկանում, այդ ընտանիքը կազմելու եւ լավ լինելու երեխաներ խանգարում, երեխան սովորաբար նման հարցերում օգնում է, ոչ թե խանգարում։ Ընդհակառակը երեխան տան ծաղիկն է, իմ կարծիքով, ուրախություն ու ծաղիկ։ Այստեղ ինչ Սուսանա, դուք ասում եք երեխա ընտանիքը լիարժեք լինելու համար որոշեցի երեխային պայմ, ասեցի դու գնացեք աշխատեք, եկեք։ Այդ դեպքում դուք չգիտեիք, որ ընտանիքը լիարժեք է, երբ որ երեխան էլ ծնողների հետ է լինում։ Ու դուք էլ նոր հիմա ասում եք, որ հենց դուք եք առաջարկել, որ երեխային դուք կպահեք։ Չեք կարծում, որ ձեր դրած դիրքը հենց սկզբից ինչպես որ դրել եք, այդպես էլ շարունակվել է։ Դե ես չէի պատկերացնում, որ այդ սեջանին կհասցնեն իրանք։ Բայց զարմանալու ինչ կա, այնքան տատիկներ, պապիկներ պահում են իրենց թորնիկներին, օգնում են երիտասարդ զույգին։ Անընդհատ զարմանում ենք մենք։ Տիկին Սուսաննա, լավ, ձեր հարցը չուզեց երեխային տանի, տղանել բնականաբար համահավասար ծնող է, կարող էր ձեր տղան երեխային վերցնել իր հետ եւ գնալ, ինչու ինքը դա չարեց։ Ուր գնա երեխայի հետ։ Ուր որ գնացել է։ Որտեղ որ ինքն է։ Մենք բազմաթիվ հայրեր ունենք, ովքեր տանում են իրենց երեխաներին։ Ինչ մոտ երբեմն տպավորություն է, որ մենք այս աշխարհից չենք։ Միայնակ տղամարդը ինչպես գնա եւ աշխատի եւ երեխա պահի։ Քանի նման միայնակ տղամարդու հետ լսելու տեսել է տաղավարին։ Այդ տղամարդկանց մենք ասում ենք բրավո, բայց կան նաեւ այլ տիպի տղամարդիկ։ Տիկին Հովանեսյան, եթե ինչ որ բան դժվար է, չի նշանակում, որ անհնար է։ Ցանկության դեպքում հնարավորություն կա։ Տիկին Հովանեսյան, կարծում եմ, որ մեր աշխարհներն ու ձեր աշխարհը մի փոքր տարբերվում են իրարից, որովհետեւ սա այդ դեպքը չի։ Եվ կարծում եմ, որ տղան, եթե այդքան թասիբ ունի եւ չի թողում, որ չեր թողնի, որ իր երեխան հայտնվեր մանկատանը, ապա նաեւ նույն ձևով էլ պետք է այդ պատասխանատվությունը իր վրա վերցնի եւ մորն ու հորը օգնի, որ կարողանա երեխային պահի։ Պահել են իմ մեջ աղջկաս պահելը, տատիկը Գյումրիում։ Մենք սովորում էինք ամուսիններով։ Ինչու՞ն է բանը։ Բայց Տիկին Հովանեսյան, դուք չեք հրաժարվել ձեր երեխային դեսեկտանալ։ Չէ, եթե տատին չպահեր, դուք միևնույնն է պահելու եք։ Այո։ Երեխայի կյանքում այսօր ոչ միայն տատն է, այլ նաև պապը։ Նա այսօր մեր տաղավարում է, Սուրեն Շավինյանին եւս ուզում եմ այս պահին տաղավար հրավիրել։ Դիմավորեք։ Պարոն Սուրեն, բարի երեկո։ Բարև ձեզ։ Դուք ինչ դիրքորոշում ունեիք այն ամենի հետ կապված, ինչը քիչ առաջ կինը այստեղ ներկայացնում էր։ Որդու նրա կնոջ։ Նույնը ոնց որ իմ կինն ասեն, նույնն էլ ես կասեմ։ Դուք ձեր որդու հետ որպես հայր զրուցել եք։ Գուցե մայրը մի փոքր ավելի փափուկ է եղել։ Դուք ունեցել եք այդ։ Ես զրուցել եմ։ Ահա։ Ինքը դեր գնացել է հայրակնոջ հետ։ Գնացել է։ Ու այս երեխին ինքնա նայել։ Մենք ենք նայել, այսինքն, այդ փոքր երեխին մենք ենք նայել։ Ճաճաճա։ Լավ, այսօր մենք արդեն փաստի հետ հաշվի պիտի նստենք, որ նրա կյանքում չկա մաման, եւ ոնց որ դուք եք ասում, մեկու մեջ կա պապան։ Պապան դե մեկ երև է, մի անգամ արել արծե, այն էլ թողերա գնացե։ Լավ, երեխին տեսել ա ու գնացե։ Բայց էլ չեն դարձի անտ։ 12 տարվա ընթացքում 4-րդ 4 տարեկանից հետո մի անգամ է տեսել։ Այդ չի նշանակում, որ երեխայի մոտ ժամանակ առ ժամանակ հայրը գալիս է։ Իսկ ինքա ուրիշ ընտանիք ունի ձեր տղան արդեն։ Հա։ Ուրիշ ընտանիք ունի ձեր տղան արդեն։ Ինչով են զբաղվում ծնողները, ինչով են այդքան զբաղված, որ չեն կարողանում երեխային ուշադրություն դարձնել։ Մենք խաբար չենք, հրաչալի։ Կապի մեջ չեն դեսը։ Չէ, մենք կապի մեջ չենք, խաբար չենք։
չգիտեմ։ Երեխան չի հետաքրքրվում իր ծնողներով։ Երեխան դեռ որ հետաքրքրվի, ի՞նչ անի երեխան, ասում է պապ ջան, ես ինչ գիտեմ, նել չգիտի, երեխան էլ չգիտի թե որտեղ, հրաչալի։ Մեր նկարանոց խումբը ևս խոսեց երեխայի հետ, երբ մենք գնացել էինք այս ընտանիքին հյուր, տեսեք թե նա ինչ էր պատմում մայրիկի եւ իր շփման վերաբերյալ։ Ես որ զանգեցի, ասեցի իմ ծնունդնա արի, ասեց փող չունեմ, որ գամ, ոնց գամ, որ տենամ, կամ ես որ գամ քեզ համար ինչ նվերպեմ, ասի ես ոչ մի բան չեմ ուզում, բայց չեկավ։ Մենակ ես նշեցի իմ ծնունդը, բայց ես իրան ինչքան զանգեցի, սպասեցի, այդ օրը չեկավ։ Ասում եմ արի ստես, բան արա, չի գալի։ Ես ուզում եմ գնամ իր կուշտը, իսկ ինքը ասում է ինձ գնա, ինձ էլ մի շփվի։ Ես իմ մաման շատ եմ սիրում։ Ես իրան շատ եմ սիրում, իսկ ինքը ինձ չի ուզում տենա։ Գնում եմ, որ մնամ, էդ էլ ասում է իմ կշտի մի մնա, վիկաց իմ կշտից գնա։ Օրինակ որ տատիկից մի բան եմ ուզում, ինքը ինձ աննումա տալի։ Մեմեն որ ինքը ասում է գնա ջուր բեր, ես գնում եմ իր համար ջուր եմ բերում։ Մեմեն գնում եմ իր համար խանութ գալի։ Ստացվում է, որ երեխան մոր հետ այնուամենայնիվ շփում ունի, զանգում է, խոսում, ինչ որ շփում կա, ի տարբերություն հոր։ Տարեդարձից տարեդարձ տիկին հոգսեքեն։ Երեխան այդ այնուամենայնիվ մորը, այնուամենայնիվ հայրը, ինչպես տատիկը եւ պապիկը ասացին, հորից ընդհանրապես տեղեկություն չունեն։ Կարծում եմ ծնողական առումով ոչ մեկն էլ տարբերություն չունեն։ Ես չեմ արդարացնում, միած զանգ ավել, միած զանգ պակաս տիկին Հովսեփյան։ Եվ այստեղ գիտեք, ես ուզում եմ դիմել ծնողներին մի ուրիշ հարցով, որ դուք, հա, ասենք հարցնա գնացելա, ինչ ուզում եք, ինչ պիտակավորում, որպես ծնողներ կարող եք ձեր հարցին տալ, ձեր գործնա։ Գուցե նաև որքուն տան։ Նաև, բայց ձեր տղային, դուք ձեր տղային ի՞նչ եք ասում։ Լավ, չեք կանչում, ասեք, տղա ջան, մենք քեզ սենց չենք դաստիարակել, մենք սենց չենք մեծացրել։ Դու ինքը դες մամոր հող կարիքը զգաց։ Դա որ կանչեն, ո՞նց կանչեն, եթե չի գա։ Բայց ունեք հնարավորություն, շփվում եք ձեր որդու հետ։ Մենք չգիտենք։ Բայց մի անգամը որ եկել է, չգիտենք ձեր որդը, ասում եք մի անգամ եկել է, չէ՞, որ եկել է։ Լավ, հեռախոսակապել չունեք հետը։ Ես ունեմ հեռախոսակապել։ Կարո՞ղ եք հեռախոսակապել։ Կալանավորված է հերու Իրանից։ Տիկին Սուսաննա, շփվում եք հեռախոսով որդու հետ։ Հեռախոսով զանգում, այո։ Դուք չեք զանգում։ Ես էլ եմ զանգում, ասում եմ, ինչի՞ չեք գալի, երեխեն կարոտել ասես։ Ահա։ Ինչ կլինի մի անգամ, ես չեմ այդ երեխին ոնց որ պետքա, եթե հա փողը ես եմ էլ, բայց երեխեն կարոտում է, ինչքան ուզում ես լավ պահեմ, իր ծնողներից կարոտում է երեխայը։ Լավ, եթե դուք շփվում եք ձեր որդու հետ, ունեք նրա հետ կապ, ինչի՞ էիք ամեն կերպ փորձում այնպես անել, որ մեր լրագրողը, ստեղծագործական թիմը որևէ կապ չկարողանա հաստատի ձեր որդու հետ։ Նա ինձ հեռախոսի համար չի տվել։ Իրանց հարևանին ենք զանգում, իրանք հարևան հեռախոսուն, հարևանի հեռախոսի համար տվելա, եւ պետք է լում երեք են գնում մեր տանը, իմ ձեռին։ Այսինքն առնվազն գիտեք որտեղ է նա, որ ճանաչում եք նաեւ հարևանին կամ ունեք հարևանի հեռախոսը համար։ Դե ասում են ախոր գյուղում է, չգիտեմ։ Բայց ինքն էլ ասում է տեղ չեն գործում։ Հայաստանում է դիկին։ Ձեր որդին Հայաստանում է։ Այո։ Վերջին անգամ երբ եք խոսել տղայի հետ։ Ժևես 2-3 ամիս կլինի։ Ահա, ինչի մասին էր ձեր զրույցը։ Ինչի մասին էր զրույցը։ Ես զանգեցի երեխին, ասավ, տատի ասավ, իմ ծնունդն է, զանգի ես խոսամ պապայի։ Այսինքն նույն այդ օրը համ զանգել եք հայրիկին, համ զանգել եք մայրիկին ծննդյան օրվա։ Երեխին զանգեց, ասավ, տատիկ ասավ, երկուսին էլ կանչ են, քող միասին կանք ծնունդ անենք, իսկ եթե իմ մաման ու պապան չկան, ես ծնունդ չեմ անելու։ Ես էլ զանգեցի, որ այդքան բան երեխին ասավ, ես էլ որ զանգեցի, տղես ասավ, մամա ասավ, ես գալիս եմ, բայց ինքը չի, հարցը չի գալի, մանուշը չի գալի, ասի պատճառը, ասավ չգիտեմ։ Ու տենց էլ ինձ անհայտ մնաց նա պատճառը, ինչներ, որ չէ կապ ունեն։ Այսինքն իրար հետ էլ կապ ունեն ձեր տղան ու հարսը։ Բայց որդին եկավ ծննդյան տարեդարձի առիթով։ Չէ։ Ասեց գալիս է, բայց չեկավ։ Երեխան էլ շատ սպասեց, բայց չեկավ։ Պաստորեն, ձեր որդին ու հարսը երկուսն է գտնվում են ազատության մեջ, ծանր հիվանդ չեն, մտավոր հետամնա չեն, բայց չեն գալիս իրենց երեխային տեսնել։ Ուրեմն մարդկային տեսակետից մենք ունենք երկու անբարո մարդ,
որոնք բաց հարցակ չեն մտածում, որ ունեն երեխա, որի համար պարտականություն են կրում, երկու անբարոմ մարդ բաց հարցակ, որոնք չգիտեն իրենց պարտականությունները, եւ դուք էլ տիկին Սուսանա ջան, կարծեք թե չուզենակ, որ մենք ուղակի կապ ունենայինք իրենց հետ, այդ հարցերը իրենց ուղենք, տվեք այդ համար մենք էլ զանգենք, տեսնենք ոնց կբացատրի ձեր որդին։ Եվ փաստորեն սա ձեր մոտիկին Սուսաննա, պաշտպանողական համ մայրական այդ պաշտպանությունն է, որ դուք անընդհատ ասում եք իմ տղան չեր թողա, որ երեխային մանկատուն տան, ձեր տղան իր քայլերով փաստացի ցույց է տալիս, որ որ րոպեներ այդ երեխային տանեն մանկատուն, անգամ ինքս քիչ էլ իմանա։ Ասում եք 12 տարվա մեջ մի անգամ է եկել տեսել իր երեխային, բայց այդ հայրը էլ ո՞րն է, որ ասում եք իմ տղան թույլ չի։ Ասեմ, որ նաև շատ վատ որդի է, որովհետև երկու ծեր ծնողներին նայեք մորը, հյուծված, երեխան հյուծված։ Հա, լավ, փող չունի, չի կարող գալ, թուղթ ու գրի չէ չունի, մի հատ նամակ գրի։ Բայց ինչու փող չունի։ Դա երեխային հասկանում է։ Իրականում մենք փորձել ենք գտնել պատմության բոլոր մասնակիցներին, ում է հաջողվել գտնել եւ ինչ պատասխաններ են նրանք տվել ու ոչ միայն նրանք, դուք կիմանաք դադարից հետո։ Հեռու մի գնացեք։ Beauty Fabric-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Չիմացա թե ոնց, ասում է 73-ամյա տիկին Սուսաննան և նույնը կրկնում է նրա ամուսինը, խոսքը վերաբերում է այն իրավիճակին, որում նրանք հայտնվել են, 12 տարեկան թոռը այսօր այս ծեր զույգի խնամքի տակ է, ինչու փորձում ենք միասին հասկանալ երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Վերադառնալով հիշեցնում եմ ձեզ այն մասին, որ այս ընտանիքին դուք էլ ունեք հնարավորություն օգտակար լինելու, այցելելով մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց նվիրատվություն kisabats.lusamutner.com կամ պարզապես կապվեք մեզ հետ WhatsApp եւ Viber հավելվածներում +374 93 49 33 17 կամ գտեք մեզ սոցիալական բոլոր ցանցերում։ Ես ուզում եմ մի մարդու լսել, ու մենք գտել ենք ձեր հարցին եւ որդուն փնտրելու ժամանակ։ Դա Մխիթար Նիազյանն է, ներկայիս գործատուն ձեր հարսի։ Ահա թե ինչ էր նա մեզ պատմում։ Սրանից մի 6 տարի առաջ Մանուշը պատեզդում քներ, կեսուրը ծեծեր դուզ գծել, գնացել եմ բերե 480,000 դրամ եմ տվե ապերացի արե, իրան լեղապարկ 2 հատ ապերացի են արե, կանացի մեկ էլ է լեղապարկն են հեռացրել, էլ եմ իմ մոտ աշխատելա, թողավեկալ է, ես եմ տարել, որ ասենք երեխին պտի փող տա, տենա, չի թողի, ասել են երվից փողը տուր ու գնա, երեխի հետ դու գործ չունես, երեխին էլ սորցրել էին, էլ ինչ բարաս ես այդ այս դու ինձ ինչ մեր ինչ ասես ասեր չեն թողում իր երեխին դաժե տեն ասում են հեռուից մի փող տուր գնա։ Տիկին Սուսաննա, դուք ինչու՞ չեք ճիշտը ասում մեզ ձեր եւ ձեր հարսիկի հարաբերության մասին։ Այդ ինչպես եք ծեծել, որ ստիպված վիրահատության։ Ես ծեծել, ես գնա վիրահատ։ Երրորդ մարդ է այս կարծիքը ասում, որ ձեր հարսը ասեր, ենթադրենք կարող էինք ընկալել նույնիսկ շափազանցություն։ Պատմում եմ մի մարդ, ով այդ իրավիճակում առնվազն փրկող ձեռքն է եղել, որի խոսքերը առնվազն արժանահավատ չեն, որտեվ ես չեմ տեսնում մի դրդապատճառ չեմ տեսնում, որ այս մարդը այդ ամբողջ բեռը վերցներ իր վրա, պատեզից վերցներ, տաներ վիրահատեր, հետը գար կեսրոջ եւ սկեսրարի մոտ, պարզա որ այս մարդը շահագրգիռ է, բայց որտեղ է այդ շահագրգռվածությունը։ Լավ, իմ ասեմ, շարունակությունը, դուք շատ կոկիկ կին եք, շատ գեղեցիկ նկարագրում եք, բայց ձեր ամուսինը մտավ դրսից վերնաշապիկի վրա 3 հատ լաքակա, չեք տեսել այդ լաքակը, որ չեք լվացել։
ձեր տան մեջ գերիշխող դիրքը ոնց որ թե դուք եք զբաղեցնում եւ օտար մարդու խոսակցությունը երբ որ ես լսում եմ առնվազն ողջամտորեն կասկած կարող եմ ունենալ որ դուք ձեզ հետևել եք դուք բավականին կոկիկ եք բայց ձեր ամուսնու հակի շորը որը թանկի ու էժանի մասին չի բրենդայնության մասին չի ուղղակի տնից տղամարդը դուրս է եկել եկել է հերոստատեսություն կողքը նստել է դուք եկել եք լուրջ հարցով երեխու թորան հարցով երեխեքից դժգոհելու բայց չեք նայում որ մի հատ դուք ձեզ հետևել եք լինի նորմալ այս մարդու հակի շորը մի հատ թեկուս ձեռով այդ դակին ես էլ պատկերացնում եմ ոնց դուրս կգար պարոն Մկրտչյան այդ վերլուծությունը դեպի ուր է տանում այս վերլուծությունը ստապում է դեպի այն որ ողջամտորեն առնվազն կասկածելու հիմք ունենք որ տիկինը ընտանիքում ունի ավելի ազդեցիկ դեր քան ամուսին Եվ ըստ հավանականության այն ենթադրյալ բռնության մասին, որի վերաբերյալ տեղեկությունները լսեցինք երրորդ անձից, կուզենայի հերքվեին հիմա եւ հերքվեին այն լույսի ներքո, որ տիկինը գտներ արգումենտներ, փաստարկներ առ այն, որ նման բան չէր կարող լինել։ Ժխտում եք տիկին Սուսաննա, որ ծեծել եք կամ բռնություն եք իրարել հարցի հանդեպ։ Ինքն աշխատում էր, գնել աշխատում գալի։ Հետո մի նոր լսավ բանը, ես էլ չեմ կարում, գնամ կամ։ Մի տեղ մի տուն վարձեմ, Արթուրի հետ ասինք տղա էր։ Որոշեց դրսում քնել։ Չէ։ Ախր մենք նրան դրսում չենք տեսեք, աղա ինքը իր գործատիրոջը շահագրգռելու համար, ասելա որ մեղք եմ, խեղճ եմ, ծեծում են, դուրս են անում, մենք ախր չգիտենք պատմության հեղինակը ով է, հնարավոր է, չէ որ… Տիկին Թորոսյան, եթե գործատերը թեկուս ձեր նկարագրածով ստում է կամ ունի իր շահագրգռվածությունը, թող տիկին Սուսաննան դատի տա եւ իր շահերը պաշտպանի ու այլ հարթու։ Կամ գոնե մի վարկան նում տեսնեն թող այդ կինը իր գործատիրոջ միջոցով որը բարեհաճ է տա դատի եւ իր երեխային օրինական իրավունքով բայց ակնհայտ դուք ուզում եք պաշտպանած լինեք ես ակնհայտ ուզում եմ պաշտպանեմ երեխայի շահը ձեր շահագրգռվածությունը որտեղ եթե դուք մորը առաջնային գերակա շահը երեխայինն է եթե երեխայի մորը ասում են ծեծեի ծեծեին ենթարկել եւ դուք դա չէ ուզում եք անպայման հերքել տան այդ դեպքում որն է երեխայի շահը այդտեղ ձեր պաշտպանած երեխայի շահը այդտեղ կարող եք ինձ ցույց տալ ես չգիտեմ դուք կապած աչքերով եք նայում թե ոնց երեխան իրավունք Եկեք մենք զենքերի հավասարության սկզբունքը պահենք։ Մայրը կարող է գա եւ երեխային մի հանգարեք, պարոն Մակարոմը, եւ գործում եք մի կողմի հետ, որը տաղավարում չի։ Եւ այս պարագայում մենք տեսնում ենք փաստերը երեխային պահում են տատն ու պապը։ Մայրը կարող է գա եւ ծնի տանի։ Տիկի Թորոսյան, դուք չգիտեք։ Նույն հաջողությամբ էլ հայրն էլ կարող է։ Տիկի Թորոսյան, դուք չգիտեք։ Մի րոպե։ Դուք ասում եք երեխայի տատիկն ու պապիկը պահում են։ Երեխան շահը երեխային։ Հասկացանք, դուք չգիտեք, դուք տեսնում եք, որ ասում եք երեխային պահում են տատիկն ու պապիկը, ճիշտ է։ Հիմա դուք ի՞նչ գիտեք, ի՞նչ ձևով են պահում։ Ինչ դե որ տենց է տենց, բարո։ Մայրը գա տեր լինի, հայրը գա տեր լինի, բայց ի՞նչ էլ չէ։ Բայց իմ այլ ասում են ծեծիա ենթարկվում, մայրը դուք ամենց բարբարաց։ Եթե ծեծիա ենթարկվում, իրականում գուցե այդ բռնությունը տա։ Տեսեք, ես համաձայն եմ այդ մտքի հետ։ Եթե բռնություն է եղել, գուցե տատը կամ պապը նույն բռնությունն էլ կիրառում է թորան հանդեպ, այո, 12 տարեկան, որովհետև եթե հիշում եք պարոն Մխիթարը Նիազյան ասաց, որ երեխային սովորեցրել են, նույնիսկ որոշակի բառեր մայրիկի հասցեին ասելու։ Այդքանով իդեպ մեր զրույցը չավարտվեց նրա հետ։ Նա շարունակեց։ Եկեք լսենք մի հատված եւս մեր ունեցած զրույցից պարոն Մխիթար Նիազյանի հետ։ Հիշեցնեմ, նա երեխայի մոր գործատուն է։ գնացել աշխատելու մարդը վրիս է կայա խաղարե ես իմն չեր արե չգիտեմ ասելա գնա մանարի 1000 դրամով բեր փողը մեզ դուր այտենց բաներ ասե կեսուրն էլ մարդն էլ միան շնոք կան շնոք հետ վերաբերվում են դաժելելա որ մարդն ասելա գնացրանա այդ մանարի որ ինձ արաղի փող տաս մարդը խմողա 1000 դրամով գնա մանարի բեր ինձ արաղի փող դուր այդտեղ էլի 6-7 հետ ամուսնացած ա բայց 6-7 հատ քնիկ ունեցե մանուշը դա ոչ առաջ չնա ոչ վերջ չնա 6-7 հատ ուզելա ես գիտեմ մի խմող ալկաշիմին էլի մանուշին որ ես բերել եմ մի քանի տարի հետ նեկել ասրա փողերը վերակալ է փախելա այդ ձևաշնոկությունն իարե սա որ եկելա եկելա բալայ կնկանս աշխատանքից մի երկու եկելա փող եկալ է ելաս էլ չեմ տվել էլի ասել եմ աղջիկա աշխատանք խից ես տամ ընդունենք գործատուն գործատուն մոտ է եղել ընդունենք դուք
ինչ եք ուզում, մայրը չի գալիս, հայրը չի գալիս, բնաս չունեն ծնողական, դուք էլ արդեն ծեր եք, չեք կարող, խնամեն երեխային, տանենք երեխային մանկատուն։ Ոչ, բայց տեսեք, այստեղ շատ կարևոր հարց բարձրացած է, հորն էլ է ճանաչում ես նույն գործատուն։ Այսինքն ձեր այն միտքը, որ մտավախությունը Տիկին Թորոսյան, որ անձնական շահերը ունի, այստեղ հստակ ասվում է, որ խաղամոլ է եղել ամուսինը, նույնիսկ խաղադրույք է կատարել կնոջը մի քանի անգամ։ Կնոջ աշխատավարձն է փորձել գործատուից վերցնել։ Այդ ամենը հասկանում ենք եւ լրիվ հավատում եմ, բայց եւս մեկ անգամ ասում եմ, հայրը վատն է։ Հիմա Երևանում մայրն է վատը։ Մանուշի դեր կինն է։ Քանի կիներ ունեցել ձեր որդին։ Առնվազն որ դուք դեղեք։ Մանուշի երրորդն է։ Որ երրորդը։ Երրորդ։ Իսկ ուրիշ թորներ չունեք։ Ուրիշ թորներ չունեք։ Չես մի հատն է։ Մանուշից հետո քանի հոգի։ Իսկ Տիկին Սուսանը պետք է իմանար։ Տիկին Սուսանը ինչու է բաժանվել նախորդներից։ Մի թոնի համար իր հետ հատկապես։ Նախորդներից ինչու է բաժանվել ձեր տղան։ Հա, իհարկե չգիտեք դուք։ Չէ, գիտեմ, բայց ես անհատ։ Դուք եք մայրը։ Ինքը իրանք մանեկողեն ինքը նկատել էր, դենց էլ ասավ ես։ Ձեր տղան է մանեկող։ Չէ։ Հարսեր դեմ։ Այսինքն բոլոր հարցերը մանեկող են եղել։ Բացի ձեր տղայից։ Այդպես ոնց կլինի։ Բոլորը անբարոյական են մանեկող։ Չի, այդ հասկանալիա, որ տղան տեղում չի, դուք եք ոչ իշտ տղային պաշտպանում եք։ Չէ, չեմ պաշտպանում։ Հա, տղան տեղում չի։ Դուք շատ լավ գիտեք, ձեր տղայի վարքը, ձեր տղայի արարքը, այդ ամեն ինչը պարզ է։ Հարսի հետ էլ առանձնացել են, գնացել են, փորձել են իրար հետ ապրել, բայց էլի տերորիա ենթարկե աշխատավարձը վերցրել է ձեռքից, մարդիկ շրջապատի մարդիկ գիտեն, բայց ձեր հարսն է տեղում չի որպես մարդ եւ որպես մայր։ Հիմա դու երեխային։ Մի րոպե, Տիկի Սուսանա, ուղիղ հարց եմ տալիս, ես խնդրում եմ պատասխանեք։ Այստեղ ըստ ձեզ ով է մեղավորը։ Իրա մայրը, որ ինչ պալագամել լինե։ Երրորդ հարցը մեղավոր է, այն երկու հարց։ Չէ, նա իրա երեխային թողել չէ։ Այսինքն ձեր տղան ինչ ուզում ա կարա անի, անգամ իրա կնոջը ծախի, բայց մայրը մեղավոր ըստ ձեզ։ Մայրը մեղավոր է երեխային չպահելու համար, էլի մեղավոր է, այո, 100 անգամ մեղավոր է։ Ամուսինը ամենավատն է, չպահի երեխային։ Տիկին Սուսաննա, էլի եմ տալիս այդ հարցը, ինչ շատ է ուզում, ինչ անենք երեխային, ծնողներ չունի։ Ունի տարեց տատիկ պապիկ, ինչ պետք է լինի, ինչպես երեխայի ճակատագիրը։ Գուցե հենց այս ընտանիքն էլ եկել է այստեղ դա հասկանալու, թե ինչ հովանի։ Ինչպես է մտնում այդ հարցին։ Դե եկել է հասկանալու ձեզ։ Քանի պաշտպանում է հարցի տղային, ուրեմն ձեզ ասեմ, այստեղ եթե տենց է Տիկին Սուսաննա, ձեզ ուրեմն ասեմ, այստեղ կա ձեր հարցի հանդեպ հոգեբանական բռնություն, սեռական բռնություն, բռնություն։ Ու ասենք այսքանից հետո էլ չեմ ասում մնացած բաները, թե ինչա տեղի ունեցա եւ մի հատ էլ ինքնավա, ինքը մեղավոր է, հենց ու ինքն էլ մեղավոր է փաստացի։ Եկեք լսենք նաեւ այդ մեղավորին ըստ ձեզ Տիկին Սուսաննա, մենք Մանուշին եւս գտանք եւ նրան հարցեր ուղեցինք։ Ահա մեր տված մի քանի հարցերի պատասխանները հիմա ձեր ուշադրության կենտրոնում են։ Հետո անընդհատ վիճեին, սոված ծարավ թողեին, թագի տակ պահեին, էլածը։ Ասեին, գնում եմ աշխատելու, ասեին, գնում ես չեմ ոչ թե աշխատելու ես գնում։ Դա խաթեր հետո սկրվեցին, դրեցեցին իրեքով ինքը տղեն մարդը։ Դրեցեցին տանիցը դուսարին, երեխուններ ձեռքից զվերծրին։ Իրանց ոչ մի բանով փաստաթղթով, բանով չեմ տվել։ Դաժե ուզել են Ռուսաստան տանեն, ասել են ալիստորագրի, որ տանեն, երեխուն ասել եմ չէ։ Երեխեն չի ուզում իմանալ, դաժե լսածելի։ Elevated Living Realty անշարժ գույք գնելը այսու հետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքի ձեր տան դուռը Elevated Living Realty։ Բայց ինք պետք է մայրիկին։ Բայց երեխան ասեց, ես իմ մայրիկին սիրում եմ, հիշում եք։ Ասեց, ես իմ մայրիկին սիրում եմ։
Պարոն Մուրադյան, բոլոր ժամանակներում, բոլոր լոգիկաներով, եթե մայրը միայն ծանր հիվանդ չի եւ կալանավորված չի, մայրը պետք է գտնվի իր երեխայի կողքին, հոգ տանի երեխային, նույնիսկ եթե մայրը մանկատանն է, երեխան մանկատանն է եւ մայրը աշխատում է, պետք է օրը մի անգամ գա իր երեխային հանդիպի։ Իմ համար ավելի սարսափելի է հիմա, երբ որ մենք 4 կողմից արդեն լսում ենք, որ այս մարդիկ ունեն որոշակի պահված վարվելակերպ, ապրելակերպ, որը չի համապատասխանում առնվազն ցանկալիին, ոնց է ստացվում, որ այդ երեխային կողմերից եւ յուրաքանչյուրը համաձայնել է, որպեսզի մեծացնեն այս հատկապես Պարոն Մուրադյան, ինչպես մայրը, որ ունի այնպիսի գործատու, ով 430 000 դրամ տալիս է եւ վիրահատության գումար է փոխանցում, որը հովանավոր, այո, ինչպես այդ մայրը նման թիկունք ունենալով չի դիմում դատարան եւ օրինական կարգով չի պահանջում իր երեխային եւ մանավանդ, որ ունի այդպիսի հովանավոր գործատու, ինչպես արդեն ասեցինք, չակերտների մեջ հովանավոր, բնականաբար ունի հնարավորություն ապահովելու իր երեխան եւ պահելու իր ցանկություն, հարգելի կանայք, բայց ունի ցանկություն, որտեղ ազատությունից կզրկվի, որովհետեւ դա կարող է մի անգամյա օգնություն լինի եւ բոլորովին էլ պարտադիր չի լինի, որ դա լինի հենց հովանավոր, դա ամենը գործատույա ներեգություն, խոսքս ավարտեմ, ես կխնդրեի ձեր ուշադրությունը եւս մեկ անգամ գրավեիք տիկնոջը, որը իմ կարծիքով ունի գերիշխող դիրք։ Դե դա ակնհայտ անժենաչկով էլ երևումա, որ տիկինը դեսպոտիզմ։ Եվ տվածս հարցը այդպես էլ պատասխան չստացանք։ Դուք մի կողմից ասում եք տղան, որը որ կնոջը բռնության է ենթարկել, մոլախողով խաղով է զբաղվել, սերական բռնության է ենթարկել, բայց մի կողմից այդ տղան մեծացել է այս մարդկանց դաստիարակության ներքո, այս մարդիկ են կնում այդ տղայի դաստիարակության եւ այս կերպարի որոշակի առումով պատասխանատվությունը, եւ հիմա այս պահին անգամ տաղավարում նստած ես նորից տեսնում եմ, որ այստեղ կա թաքնված իշխանություն, այսպես ասած թաքնված մայր իշխանություն, որը որ գուցե ստիպել է, եւ ես վստահ չեմ, որ այդ աղջիկը ինչ որ հերախոսով ասում էր, սուտ էր ասում։ Պարոն Մկրտչյան, որպես իրականություն, ես շարունակենք լսել տիկին Մանուշին, որովհետեւ նա այդ մի քանի հարցերին պատասխանելով չսահմանափակվեց, մեր զրույցը բավական երկար էր, եկեք լսենք մի քանի հարցի պատասխան եւս։ Բայց սեք այլ խաղարել, ես զուտ դախաթեր փախել եմ եկի, 4 հատ տղամարդ վրից դուրս էին եկի, ուրիշի հետ խաղեր արել, այդ տղեք է կան ինձ ասի, ուզում էին տանեմ, որ փողի դիմացը բան անեն, հետը սեղն է, չգնացի, շեֆին զանգեցի, եկավ շեֆը, թե ինչ խոսավեց, ինչ խոսած, դրանց մի նաստավի տելավ, երկրորդ էր, թե եկան, արդեն ես փախել եմ, մտիան չգիտեմ էլ ինչ արել, ինչ չարել։ Elevated Living Realty, մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty, մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty։ Անկեղծ դեռ տրամադրությանս մեջ չի տեղավորում, ոնց են տղամարդիկ կնոջը նախ խաղադրույք դնում, հետո էլ մեկ այլ տղամարդիկ համաձայնում են այդ խաղադրույքը ընդունել։ Անում են։ Հա, հասկանում եմ, չեմ շխտում, որ անում են։ Չեմ հասկանում դրա շարժառիթը, այսինքն պարզա խաղակարտով պարտադիր չի, չէ՞, շահել ինչ որ մի բան կնոջ հետ սեռական կապ ունենալու համար։ Դա միակ տարբերակն է։ Բարոյականությունից իսպարզույ զուրկ տղայք դուք դաստիարակել տիկին Սուսաննա, եւ մի նստած զարմանքի տեսք ընդունեք, դուք այդ ընտանիքը չեք նպաստել, որ լավ լինեն, մեկ, երկրորդ, եւս մենք անգամ եմ հարցնում, խնդրում եմ փորձագետները չմիջամտեն, դուք եկել եք հարցով, ինչ անեք երեխայի հետ, մենք առաջարկում ենք իբրև թե երեխային տանել մանկատուն, դուք ասում եք ոչ, ինչ եք դուք առաջարկում,
որտեղ ձեզնից եղածը ձեր պահածը։ Հիմա դուք մի հատ էլ դրանից եք դաստիարակելու, մի հատ այտենց տղա եք դաստիարակել, դուք չեք ասում, չէ, իմ տղեն այտենց չի։ Ասեք, ես ձեր կողմից կանգնեմ ձեզ պաշտպանել։ Ինչ անենք թիկին Սուզանա։ Բայց դուք ընդունում եք, դուք ընդունում եք դա։ Հիմա նույն ձևի ինչ ձեր պահած տղեն, այդ ձևի աղը ձեր պահած թորնի չա լինելու։ Մեղ չի է երեխեն։ Այդ երեխեն իմ տղեն, որ ինձ մոտ է, այտենց բաներ չեր անում։ Դե թող լինի։ Իրանք որ բաժանվեցին, գնացին։ Երեխեն ինձ մոտ թողեցին, իրանք գնացին։ Տիկին, դուք խրախուսել եք այդ ամեն ինչի, որովհետև դուք հակառակ պարագայում չեք պատկի։ Ինչ նկատի ունեք, որ երբ որ ձեզ մոտ է, ինչ չեր անում նման բան։ Դες բաներ չեր անում։ Ո՞վ չեր անում։ Տղաս։ Չի կարող լինել։ Բա ո՞նց է ստացվում, որ երրորդ կինն է Մանուշը։ Ձեզ այնց հեռու է։ Ես չեմ հրաժարվում, որ երրորդ կինն այլ է։ Չէ, տեսեք, Տիկին Սուսաննա, առնվազն երկու այլ կանայք ձեր ներկայությամբ եղել են ձեր տղայի կինը, ճիշտ է։ Երկու, հա, թե երրորդ չէ։ Երրորդը Մանուշն է։ Հա, ասում եմ երկուսը։ Հա։ Երկուսն էլ չկան։ Ահա։ Նրանք երկրորդը մահացել է, առաջինը մահացել է։ Ահա։ Երեխա չունես է մահացել է ինքը։ Երեխա չունենալուց մահանում են։ Դրանից հետո միջև երեխա չունենալով մահացա։ Ինչից է մահացել։ Օպերացիայի հաշիվ կար, բան արին, չգիտեմ ինչն էին ծակել, այդ առնահոսելերը մահացավ։ Առնահոսեսը մահացավ։ Դուք երբևէ ձեռք բարձրացել եք Տիկին Մանու, Տիկին Սուսաննա, դուք երբևէ ձեռք բարձրացել եք Մանուշի վրա։ Չէ, այդ բանը սուտ է։ Ես ասքի մերիքի վրա չեմ ձեռք բարձրացել։ Իսկ ձեր տղան։ Չէ։ Չէ, ներ չար։ Իսկ դուք։ Մենք էլ չենք արել։ Ես որ 70 տարեկան մարդ եմ հրաչիջյոն, ես ձեզ բան չեմ արել։ Ես չեմ անի ձեզ բան։ Որ ճիշտն է, որ ինքն է թողել գնաց, ասում է տանից դուրս են գնում։ Թող ձեր տղան առնի 4-րդ կնոջը եւ գա իր երեխային տիրություն անի, ով է խանգարում իրեն։ Ոչ մեկը չի խանգարում։ Սուսանա, դուք ասում եք, որ ձեր տղան նախկին 3 կանայք ձեր տղայի եղել են անբարոյական։ Երկուսը։ Երկուսը եղել են անբարոյականներ։ Ձեր տղային հորդորել եք, որ ասենք իր առաջի պատահած ինչը բերի ձեր տուն, ձեր հետ։ Խնդրում եմ հիշել պան Խուրշուդյան, որ դու եթերում ես։ Այն որ ծնողից իր երեխու ընտանիքը քայքայի, ոչ մի ծնող չի ուզի։ Այսինքն դուք համարում եք փողոցի ցանկացած կնոջը ում բերելա տուն, համարում եք ընտանիքը։ Մանուշին որ ուզեց, ես չէի ուզում, որ երեխան էլ ունեցավ, ինքը որ չի։ Մանուշին ինչի՞ չէիք ուզում։ Որն էր խանգարում։ Այդ չեմ ասում, պարոն Մուրադյան, ես ասում եմ, որ Մանուշին երեխա ունեցավ, ասում Մանուշը երեխա ունի, թող մնա, այն երկու հատ երեխա չեն ունեցել, երեխայի պատճառով են գնացել։ Չէ, բայց նոր ասեցիք առաջինը մահացել է։ Հա, առաջինը մահացել է։ Ձեր օրոքա մահացել, այսինքն դեռ հարսեր, որ մահացել է առաջինը։ Հա, մեր տանը հարսեր մահացել։ Ես երեխա չի ունեցել, հետո հիվանդացել է, վիրատվել է, մահացել է, այդ երկու բանը։ Հետո ծեծել են։ Բայց մահացած մարդու հետևից անգամ ասում եք, որ անբարոյական է։ Դե չի ասել անբարոյականը, երբ ասեց տենց բան, ես չեմ լսել։ Եկեք հիմա հայտարարենք եւս մեկ դաթար, որից հետո մենք կհասկանանք, թե վարչական ղեկավարությունը այս համայնքում ինչպես է արձագանքում այս տանը տիրող իրավիճակին, առհասարակ ինչ ներգրավվածություն նրանք ունեն, ինչ քայլեր են ձեռնարկել, եթե իհարկե այդպեսիկ եղել են։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Դուք ինքներդ այցելեք ու համոզվեք։ Իդեպ, Beauty Fabric-ում անցնակացվում նաև մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծող դու ես։ Չիմացա թե ոնց։ Խոսքը վերաբերում է 12 ամյա երեխայի ծնողներին, ինչու նրանք հեռացան երեխայի կյանքից եւ ինչու է այսօր հոգսն ամբողջովին երեխայի տատի եւ պապի ուսերի։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար եւ իհարկե խնդրում ձեզ օգնել այս ընտանիքին եւս։ Կիսաբացլուսամուտներ.com այցելեք մեր կայքը պաշտոնական և կատարեք առցանց նվիրատվություն ցանկության դեպքում կամ պարզապես զանգահարեք խմբագրություն +374 994 93 17։ Իդեպ հեռախոսը համարա հասանելի է նաև Viber և WhatsApp հավելվածներում։ Իրավիճակի մասին այս ընտանիքում տիրող մենք խոսել ենք նաև ակների վարչական ղեկավար Գառնիկ Ծատինյանի հետ, ահա թե ինչեր նամ ես պատմում։ Տեղակ են, որ լքել գնացել է, գնացել են աշխատանքի հրավորտեղ, եկել են ամուսինն եկել է, հետ գնացել է, հետո երեխան մնացել աշտի, ամուսինն երեխայի հայրն էլ է գնացել։
Խնամակալության հարցով չգիտեմ, հանձնաժողովին դիմել եմ, չեմ կարա գիտենամ, նրանք դիմել են խնամակալության հարցով, թե չէ։ Պատճառը չեմ կարա, ես ընտանիական բանա, դա պատճառը ես ինչ կարամ գիտենամ։ Ես տեղավ չեմ էդ ծեծելու, չէ։ Տատլեին ինձ կգեր կմոտեներ, կասեր էդ աղջիկը, տենց բան չի եղել։ Թորին շատ լավ խնամում են իրանց։ Ինչ կամ ունեն, են կամով խնամում, լավ են դաստիրակում, խնամում։ Մարդը իրեն պահումը տեսեք գնահատական տամ, թող վիրավորական չլինի, բայց դասական զսպվածության օրինակը, մարդը իր համայնքի բնակիչների մասին վատ բան չի ուզում ասի, զսպվածություն, ասում է, դե իրանց թորին ոնց կարողանում են, այս ձևի խնամում են, և տվեց մինիմալ ինֆորմացիա։ Ես խնդրեմ այս տեղեկատվությանը չվերաբերվել որպես սպառիչ տեղեկատվություն, որին որ անձը պաշտոնյան, այսպես ասած, տիրապետում էր, այստեղ բայց նույն այդ պաշտոնյան, եթե իրականում այդ երեխային վատ են վերաբերում, նրա անմիջական պարտականությունների մեջ է մտնում, պարոն Մկրտչյան, այդ երեխայի մասին պատկան մարմիններում, որոնցից մեկն ինքն է, մի օղակը, բարձրաձայնելը և քայլեր ձեռնարկելը։ Ինչ եմ ուզում ասեմ, դուք ճիշտ եք ասում, ես բացարձակապես որևիցե ձեր ասածին հերքող բան չունեմ ասելու, ուղղակի կխնդրեմ, որպիսի փորձագետները մեկնաբանելիս, եզրակացություններ անելիս, նկատի ունենան, որ ես անձամբ տեսնում եմ, նկատում եմ որոշակի կորեկտություն, այսպես զսպված կորեկտություն։ Այս մարդը ավելի շատ չասեց, քան ասեց։ Պարոն Մկրտչյան, եթե այո, եթե այդպես եք ասում, ուրեմն ես էլ ուրիշ բան ասեմ։ Ես էլ դիմում եմ ակների գյուղապետին ասելով, եթե այդ երեխայի մաս պակասի, այդ ամեն ինչի պատասխանատուն համար մեկ դու ես լինելու, քո զսպվածության, քո պարտակելու, քո հայեցողության պատճառով։ Եկեք քրտիկին Հովանեսյան, ձեր հարցին ի պատասխան, այսինքն ձեր կասկածներին մի բան եմ ուզում հասկանալ։ Երեխայի օրինական խնամակալը ով է այս պահին։ Ես։ Ինչպես և երբվանից։ Երեք, 4 տարի կլինի։ Ուր եք դիմել, ինչպես է այդ գործընթացը։ Քաղաքապետարան։ Իսկ մայրը հրաժարվել է իր մայրական իրավունքներից, որ դուք դիմել եք։ Ես իրան ասեցի, ասես, եթե չես նայում, չես բանանում, բանանեմ գոնե նպաստ ստանամ երեխու համար։ Հաստացի բացակայում է մայրը։ Բայց մայրը ունի իրավունք, պարոն Մկրտչյան։ Ես իրան հարցրեցի, ասեցի, ես ուզում սենց բան անեմ, համաձայնես, թե ոչ, ես երեխու համար ուզում եմ նպաստասա, որ եմ ասում բանը, ասավ երեխը պահոտ ունես, ոնց ուզում ես սարը։ Մայրը համաձայն է եղել։ Հա։ Բայց մայրը չպիտի ստորագրի համաձայնություն, պարոն Մկրտչյան։ Դե հավանականության ստորագրել էլ էլի, եթե ուղղակի համաձայնություն չի տվել։ Բայց ժխտում էր մայրը զրույցի ժամանակ դա։ Ճիշտ ասացի։ Հաստատուղթը կա, այո, այսօր օրինական խնամակալը Տիկին Սուսաննան է։ Տիկին Սուսաննա, մայրը եկավ և ստորագրեց, որ ինքը հրաժարվում է։ Նա կներեք, էլի ինքը գրիլ չգիտի, ինքը դասի չգնացել, դաժե իրանում չի կարում։ Գործատուն էլ ասեց դրա մասին, իդե բետ էր իշում եք, որ նա գրագետ չէ։ Նա ոչ մի տար չի կա, իրանում որվե մեկը պետք է մոր իրավունքը պաշտպանի։ Բայց մարմինը եզրակացություններ տալուց, որովից է բան չի խախտել, և ընթացակարգերը հաստատ պահպանված կլինեն խնամակալությունը տատիկին տալու, որովհետև ես ինչպես քննարկել ենք, խնամակալությունը իրենից ներկայացնում է նաև որոշակի աջակցություն խնամակալի համար։ Պարոն Մկրտչյան, հիմա էլ եք կարծում, որ վարչական ղեկավարը ըմբռնումով և նուրբ էր ներկայացնում, թե պարզապես իր անտեղյակությունն էր։ Ես չասեցի ըմբռնումով, ես ասեցի ուղղակի նա կորեկտ է և ավելի շատ չասեց, քան ասեց։ Կորեկտը ո՞ն է, որ տեղյակ չէ, որ խնամակալություն կա ձևակերպ։ Եթե ինձ կորեկտ չի, դա անտարբեր է և անտեղյակ։ Դարձվածքներս խնդրում եմ մեկնաբանեք ոչ թե այնպիսի, որ ես վարչական շրջանի ղեկավարին պաշտպանում եմ, այլ ես ուղղակի արձանագրեցի փաստը, նա տվեց ավելի քիչ ինֆորմացիա, քան գիտեր, ինչ է ապացուցվեց արդեն հենց հիմա այստեղ տաղավարում, և չուզեցավ վատաբանել իր համայնքի բնակիչներին։ Պարոն Մկրտչյան, առաջին մասը ինձ լրիվ պարզ է,
երեխան չունի ոչ հայր, ոչ մայր։ Երկրորդ մասը այն է, որ այս ծնողները լավ ծնողներ են եղել իրենց զավակի համար, թե ոչ, միևնույնն է պետք է լինեն լավ տատիկ-պապիկ թոռնիկի համար։ Իսկ արդյոք ծնողները ձեզ վճարում են երեխայի համար ապրուստավճար։ Այ ամենակարևոր հարցը, որ հիմա ինձ անհանգստացնում է, մայրը եւ հայրը գումար տալիս են ձեզ։ Ոչ։ Ինչու չեք դիմում։ Բամը կրճան, կլուսաբանեք, հասկանաք, մայրը եւ հայրը պարտավորություն չունեն, եթե խնամականը տանա։ Պարտավորություն ունեն, բայց այդ իրավունքը պաշտպանելը դա հայացողական իրավունք է, այսինքն ծնողները կարող են իրենց իրավունքից օգտվել եւ դիմեն դատարան ալիմենտի բռնագանձման պահանջով իրենց երեխաներից, բայց դա իրենց գործնա, ոչ ոք իրենց չի ասում, անպայման պետք է իրացնեք այդ իրավունքը։ Իսկ չէ, եթե հիմա խնամականը տատն է, ապրուստավճար չեն տալու։ Այստեղ ուրիշ հարց կա, նրանք նաև որպես ծնող իրավունք ունեն իրենց երեխաներից ալիմենտ պահանջել։ Հասկանում եմ, թողանեն, այս մարդիկ դեմ չեն, երեխաներն էլ ուզում ծնողներին տեսնի։ Մի հարց էլ, մայրը, չէ, լավ, ենթադրենք, մայրը հրաժարվել է իր երեխայից, ենթադրենք, որտեվ մենք որևէ մեկս չգիտենք։ Հիմա հայրը կա, հայրը ևս պետք է հրաժարվեր, չէ, որ իրավունքը փոխանցվեր ծնողներին։ Չեմ ուզում շատ մեկնաբանեմ, որտեղ վստահ եմ, որ հոգաբարձության մարմնում եւ տեղականի հակառավարման մարմնում դժվար թե կարելի խախտումներ տալ։ Կնոջը, որը անդրադարձավ, չեմ ուզում օգտագործել են նրա անդրագիտությունը եւ մի փոքր կասկած ունեմ, որ իրոք բռնությունը գործադրվել է եւ երեխային վերցրել են այս նամակալության գումարները ստանալու համար։ Սեփյան, թղթով են օգտագործել, բա առանց թուղթ։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Հետևյալն է, որ մեկը մյուսին արժանի են, իրականում։ Այո, պարոն Խորշուդյան, դուք է ձեր հարցներին էլ են, երեքն էլ հետը, իրար բոլորդ բոլորին արժանի եք։ Եվ ամենացավալին, Տիկին Զինաջան, կարծում եմ, որ ձեր մտավախությունն է, թե արդյոք այդ ընտանիքից դաստիարակվող երեխան չի նմանվի հորը, եւ արդյոք կկարողանա այդ երեխան հասարակություն մտնի որպես պիտանի մարդ եւ կարողանա իր առաքելությունով գոնե չնմանվի իր ընտանիքին։ Ես կուզեի նայ այս պահի համար երեխան գոնե կուշտ լիներ, բայց դատելով երեխայի ձեռքերի ոտքերի բարակությունից հասկանում եմ, որ այստեղ սննդի խնդիր էլ կա։ Երեխան թշվառության մեջ է հիմա։ Ես եւս մեկ անգամ ասում եմ, օրենքն այնպիսին է, որ եթե նույնիսկ ծնողական իրավունքներից զրկված են, միևնույնն է պետք է վճարեն ապրուստավճար։ Դե դրա համար կարող եք դիմել դատարան եւ անընդհատ զարմանքի վերջին 12 տարիներ եմ ապրում մարդկանցից, ովքեր պարզվում է որևէ կերպ չեն հասկացել որ երկրում են ապրում եւ ովքեր են այս երկրի բնակիչները։ Սկզբից կհասկացում էինք, որ դրանք իրական են, հետո հասկացանք, որ նրանք ոչ միայն իրական են, այլ մեծամասնություն են կազմում։ Ինչի վրա ենք զարմանում, ընկերներ։ Ինչի վրա ենք շարունակելու զարմանալ, որ տարիներ հետո էլ իրավիճակը չի փոխվելու։ Եթե նույնիսկ կիսաբաց լուսամուտները չլինի ու այս ամենը ցույց չտա, արդյոք դրանից հետո այս ընտանիքները դադարելու են այնպիսին լինել, ինչպիսին են, եւ այդ մասին մենք խոսում ենք։ Կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ պատասխանն է ոչ։ Մենք բոլորս, ոնց հասկանում եմ, ուզում ենք մեզ խափած լինել։ Մենք շատ ավելի բարի ենք, մենք շատ ավելի ինտելեկտուալ ենք եւ չենք նկատում այն ամենն, ինչ կատարվում է երկրում։ Տեսանք արդյունքը։ Ու ոնց ստացվում է, շարունակելու ենք վայելել նույն արդյունքը նույնիսկ տարիներ անց։ Առնվազն, եթե չսկսենք ինչ-որ մի բան փոխել, բոլորս միասին, առանց մեկս մյուսին պատասխանատու սարքելու։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությունում։